Ծույն ձայնագրությունը ներկայացնում է ԱՄՆ Խաղաղության խորհրդի 2026 թվականի փետրվարի 11-ի հայտարարության հայերեն թարգմանությունը։ Այն դատապարտում է Միացյալ Նահանգների կողմից Կուբայի դեմ տասնամյակներ շարունակվող տնտեսական, առևտրային և ֆինանսական շրջափակումը, ինչպես նաև վարչակազմի վերջին քայլերը երկիրը ահաբեկչությունը հովանավորող պետություն որակելու ուղղությամբ։ Խոսքը վերաբերում է Կուբայի դեմ ուղղված իմպերիալիստական քաղաքականությանը, միջազգային իրավունքի խախտմանը և կոչ է անում վերջ դնել շրջափակմանը ի պաշտպանություն կղզու ժողովրդի ինքնիշխանության։ Այս թարգմանության արտահայտված տեսակետները պարտադիր չէ, որ արտացոլեն շահումյան կազմակերպության տեսակետները։ Թող Կուբան ապրի, վերջ դրեք իմպերիալիստական շրջափակմանը հիմա։ ԱՄՆ Խաղաղության խորհուրդ 11 փետրվարի 2026 Իր հերոսական կուբայական հեղափոխությունը ոչնչացնելու վերջին հուսահատ ջանքերում Թրամփի վարչակազմի Կուբան անվանել է անսովոր և արտասովոր սպառնալիք Միացյալ Նահանգների ազգային անվտանգության համար։ Այս կեղծ որակումը ԱՄՆ իմպերիալիզմին տալիս է օրինականության թզենու տերև նրա այլապես անօրինական իշխանության համար։ ԱՄՆ Խաղաղության խորհուրդը ամենախիստ ձևով դատապարտում է ԱՄՆ իշխող դասակարգի ջանքերը ոչնչացնելու կուբարական հեղափոխությունը։ Ինչպես պետդեպարտամենտի պաշտոնյա Լեսթեր Դի Մելորին բացահայտորեն հայտարարեց 1960-ին, շրջափակման նպատակն էր թույլատրել Կուբայի տնտեսական կյանքը մերժելով փողն ու մատակարարումները հրահրելու սով, հուսահատություն և կառավարության տապալում։ ԱՄՆ-ի ավելի քան 6 տասնամյակ տևող շրջափակումը նպատակ ուներ թշվարացնել կուբայացի ժողովրդին, ծնկի բերել նրանց հակահեղափոխություն առաջացնելու համար, ոչնչացնել Կուբայի սոցիալիստական հասարակությունը, վերջ դնել Կուբայի ինքնիշխանությանը և ևս մեկ անգամ իշխանության բերել տիկնակային կառավարություն։ Մենք դատապարտում ենք Դոնալդ Թրամփի և Մարկո Ռուբիոյի չարագործնական նոր ջանքերը խեղդելու Կուբայի տնտեսությունն ու ժողովուրդը երկրի էներգայական հատվածը խեղդամահելու միջոցով։ Սա նախատեսված է էլ ավելի սովամահել ժողովրդին, կաթազահարելու տրանսպորտը, առողջապահությունը, արդյունաբերությունը, գյուղատնտեսությունը և բոլոր գործունեությունները, որոնք կախված են նավթի ներմուծման միջոցով։ Ինչու է դա տեղի ունենում պատմության այս պահին։ Աշխարհը ավելի ու ավելի մերժում է ԱՄՆ գերիշխանությունը առևտրի և տնտեսական և ֆինանսական հաստատությունների վրա, որոնք հիստորիապես հանգեցրել են գերշահույթների մենաշնորհայ կապիտալի համար։ Երկրները սկսում են առևտուր անել տեղական արժույթներով, փոխարինելով նավթադոլարը, որը սուբսիդավորել է ԱՄՆ-ի պարտքը, և զսպել այլապես ծանր գնաճեն։ Չկարողանալով մրցել շատ ճակատներում արագ վերելք ապրող Չինաստանին, ԱՄՆ իմպերիալիզմը խաղում է իր վերջին կարտերը՝ սպառնալիքներ, ներխուժումներ իր հզորամոտ մերազմեքենայից և տնտեսական պատերազմից։ Իր վստահվածի պատերազմը Ուկրաինայում պարտվում է։ Իր թափանցիկ ցեղասպանական դաշինքը բնակավայր գաղափարատեր Իսրայելի հետ պաղեստինյան ազգային ազատագրության դեմ համաշխարհային դատապարտության է արժանացել, ինչպես նաև ԱՄՆ-ի բացահայտ ագրեսիան Վենեսուելայի և Իրանի դեմ։ ԱՄՆ իմպերիալիզմի կողմից միակողմանի հարկադրական միջոցների կիրառումը, զիջումներ, ներդրումներ և կաշառքներ կորզելու իր բոլոր առևտրային գործընկերներից, զուգահեռաբար Գրենլանդիայի, Պանամայի և նույնիսկ Կանադայի ռազմական ճանապարհով զավթելու սպառնալիքով դիմադրություն է առաջացնում անգամ ԱՄՆ-ի դաշնակիցների շրջում։ Սրան հակազդելու համար ԱՄՆ վարչակազմը վերակենտրոնացրել է իր ուշադրությունն արևմտյան կիսագնդի վրա, ուժով վերահաստատելով իմպերիալիստական տիրապետությունը Լատինական Ամերիկայի և Կարիբյան ավազանի վրա, սկզբում թիրախավորելով Կուբայի, Վենեսուելայի և Նիկարագուայի սոցիալիստական և սոցիալիստամետ կառավարությունները։ Հիմա նա հարձակվում է նաև Կոլումբիայի և Մեքսիկայի սոցիալ-դեմոկրատական կառավարությունների վրա, օգտագործելով բարձր սակագներ և տնտեսական հարկադրանքի այլ միջոցներ, այնպես էլ ռազմական միջամտության սպառնալիքով նպատակ ունելով վերականգնել աջակողմ վասալները և հեշտացնելով նավթի, հանքանյութերի և այլ ռեսուրսների գողությունն ու արտահանումը օլիգարխների համար։ USPC-ն հռչակում է. Առաջին.
Կուբան ոչ մի սպառնալիք չէ ԱՄՆ ազգային անվտանգության համար։ Կուբան ահաբեկչության հովանավորող պետություն չէ։ Ընդհակառակը, Միացյալ Նահանգները 1898 թվականից ի վեր եղել է ու մնում է ազգային անվտանգության սպառնալիք Կուբայի ազատության և ինքնակառավարման համար։ Ինչպես Մարտին Լյութեր Քինգ կրտսեր է նշել, ԱՄՆ-ն բռնության ամենամատակարարն է աշխարհում։ Երկրորդ, Կուբան պատասխանատու չէ ԱՄՆ իմպերիալիզմի մարդասպան արշավների ողջ Ամերիկայում։ Նա չի սպառնում գողանալ Գրենլանդիան և Կանադան իրենց բնակիչներից։ Նա չի պահանջում տիրել Վենեսուելային, Կոլումբիային, Նիկարագուային և Պանամային և չի ներխուժել այդ երկրներ։ Նա չի միջամտում Հոնդուրասի, Բրազիլիայի, Պերու, Բոլիվիայի, Նիկարագուայի, Էկվադորի և Միացյալ Նահանգների ընտրություններին։ Նա չի պահպանում Պուերտո Ռիկոյի գաղութը, նա նյութապես կամ քաղաքականապես չի զորացնում բռնադիտներին և չի խրախուսում թնդրավաճառությունը։ Ընդհակառակը, այս այլասերված գործողությունները պատկանում են իմպերիալիստական ԱՄՆ Միացյալ Նահանգներին։ Երրորդ, Կուբան հեղինակը չէ մեկ այլ նասիայի ժողովրդի ցեղասպանության։ Ընդհակառակը, իմպերիալիստական Միացյալ Նահանգներն ու Իսրայելն են զանգվածաբար կոտորում պաղեստինցիներին, փորձելով նրանց վատարել իրենց պատմական հողից և ջնջել իրենց պատմական գոյությունը։ Չորրորդ, Կուբան պատերազմ չի մղել ամբողջ աշխարհում մեղքին ռազմական ուժերի դեմ, ինչպիսիք են Վիետնամը, Իրաքը, Իրանը, Աֆղանստանը, Ռուսաստանը և շատ ուրիշներ։ Նա չի կազմակերպել սպանություններ, բռնի ռեժիմների գլխատումներ, վստահվածի պատերազմներ և տապալել տնտեսություններ, որպեսզի մի բուխր հարուստը էլ ավելի հարստանա։ Ընդհակառակը, Միացյալ Նահանգներն ու իր դաշնակիցներն են, որոնք անընդհատ փորձել են և իրականացրել այս սարսափերը։ Կուբայի համերությունը ԱՄՆ իմպերիալիզմի բոլոր զոհերին համաշխարհային ճանաչում ունի և պատվում է այդ հողերի ազատագրողների կողմից։ Հինգերորդ, Կուբան չի խախտում տնտեսական պատժամիջոցները, որոնք օրինական կարող են սահմանվել միայն միջազգային իրավունքով։ Նման պատժամիջոցներ երբեք չեն օրենսդրվել։ Ընդհակառակը, Միացյալ Նահանգներն է, որ խախտում է միջազգային իրավունքը, ՄԱԿ-ի կանոնադրությունը և իրույս սահմանադրությունը, Կուբայի դեմ իր անօրինական շրջափակմանը, որը տարետար դատապարտվում է ՄԱԿ-ի անդամ երկրների ճնշող մեծամասնությամբ։ Վեցերորդ, Կուբան չի զբաղվում բժիշկների թրաֆիկինգով, ինչպես պնդում է պետքարտուղարը։ Կուբան, հեռու լինելով բնական ռեսուրսներով հարուստ կամ տնտեսական առատությունից վայելելուց, տասնամյակներ շարունակ համաշխարհային հարգանք է վայելել իր արտակարգ միջազգային համերությամբ, առատաձեռնով առաջարկելով անվճար, բարձր որակի, մարդասիրական առողջապահություն աշխարհի ամենաաղքատ երկրներից մի քանիսին և ամենախոջալիներին՝ երեխաներին, տարեցներին և բժշկական միջանքներին։ Ընդհակառակը, Միացյալ Նահանգների և իր դաշնակիցների իշխող վերնախավն է, որի իշխող վերնախավն է անպատկերացնելի հարուստ, որը զբաղվել է աղջիկների և երիտասարդ կանանց սեռական չարաշահումների թրաֆիկինգով, միաժամանակ վայելելով գրեթե լիական անպատժություն։ Վեցերորդ, Կուբայի քաղաքական ղեկավարությունը չի շահագործում և չի ճնշում իր ժողովրդին։ Նա չի ապաստարանում հարուստ վերնախավին, որի մենաշնորհերի շահույթի անհագ ծարավը աղքատացնում է մեծամասնությանը։ Ընդհակառակը, Կուբայի սոցիալիստական հասարակությունը սոցիալապես սուբսիդավորված առողջապահություն, կրթություն, մշակույթ, բնակարան, սնունդ և տրանսպորտ ապահովում է իր բոլոր ժողովրդին։ Եթե կա գլոբալ մրցակցիկ գահեթի և շահագործության համար, այն պատկանում է ԱՄՆ-ի իշխող դասակարգի իշխանությանը։ Կուբայի մնայուն մարտահրավերը ԱՄՆ-ին իր բոլոր հարստությամբ և իշխանությամբ հանդերձ եղել է հասարակությունը կազմակերպելու նրա մարդասիրական մոդելը, որը երաշխավորում է հաց և վարդեր։ Դարեր ամենադաժան և վայրի կինետիկ և տնտեսական պատերազմի պայմաններում կուբայացի ժողովրդի հաստատակամ վճռովակությունը պաշտպանելու իրենց ինքնիշխանությունն ու հեղափոխությունը կանգնած է որպես հակադրություն իմպերիալիստական տիրապետությանը։ Ութերորդ, Կուբան ոչ մի սպառնալիք չէ Միացյալ Նահանգների կամ մոլորակի մնացած մասի։ Ընդհակառակը, մեր անվտանգության իրական սպառնալիքը կայանում է ներքին ֆաշիստական բռնադիկտատուրայի պշտմամբ, թիրախայինելով աշխատող դասակարգին, ներգաղթականներին, բնիկներին, սևամորթ և շանակագույն կամուններին։ Այն կայանում է միջուկային զինված հրեշտակում, որը բազմաթիվ անգամներ պատերազմներ է հրահրում այլ միջուկային տերությունների հետ, վտանգելով միջուկային Արմագեդոնը։
Այն կայանում է ԱՄՆ-ի հանածով վառելիքի մենաշնորհներում, որոնք պետք է կորզեն շահույթի ամեն մի կոպեկ, հանածով վառելիքի այրմանց հետո, չնայած մոլորակի մասսիվ աղտոտմանը։ Առաջ տանող ճանապարհը ոչ թե արհեստական վախն է կամ ավելի շատ իմպերիալիստական ագրեսիան, այլ մեր խաղաղ կղզի հարևանների ինքնիշխան իրավունքների հարգանքը։ ԱՄՆ Սենատի օրինագիծը S-136 և ներկայացուցիչների պալատի վերջին բանաձևը համապատասխանաբար կոչ են անում վերացնել Կուբայի էմբարգոն և չեղարկել Մոնրոյի դոկտրինը։ Այս նախաձեռնությունները ազդանշան են տալիս, որ կան կոնկրետ քայլեր ընթացքի մեջ և ուժեր կոնգրեսի մերձում, որոնց հետ համերաշխության շարժումը կարող է համագործակցել։ ԱՄՆ Խաղաղության խորհուրդը կոչ է անում բոլոր դաշնակիցներին արտահայտել համերաշխություն և պաշտպանել սոցիալիստական Կուբան յուրաքանչյուր խաղաղ միջոցով՝ նյութական օգնություն, աշխատանքային գործողություններ, բողոքի ակցիաներ և հսկումներ, ուղղակի գործողություն, քաղաքական կրթություն և իրազեկում, աջակցության հայտարարությունների հրապարակում, կոնգրեսի լոբինգ և համերաշխության պատվիրակություններ Կուբա։ Թող Կուբան ապրի։ Կեցցե կուբայական հեղափոխությունը։ Վերջ իմպերիալիստական շրջափակմանը հիմա։ Վենսերեմոս։ Մենք հաղթելու ենք։